Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Արփինն անկին մեջ կկառուցվի 52 կիլոմետր երկարությամբ էկոտուրիզմի ուղի։ Մենք համոզված ենք, որ Լեռնային Ղարաբաղի երկարամյա հակամարտությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Ռուսաստանի Իշխանության արտաքին գործոստ նախարարություն։ Հայ-ադրբեջանական սահմանին պահպանված է հարաբերական անթոր։ Գվերանորոգվի Ջավախքի դուրս Խլոմադուրս գյուղերու ճրադարը։ Սուրյո մեջ Հայաստանի հումանիտար առաքելության սագրավորներ ականազերծեր են 205,087 կիլոմետր տարածք։ Ստասնամին է ներկայացուցերը Հայաստանի հնագույն դաջարներ ֆիլմը։ Ջորոխի էկոտուրիզմ նախագիծով կառուցվող 52 կիլոմետր ճանապարհով զբոսաշրջիկները հնարավորություն կունենան վայելելու Արդվինի բնական գեղեցկությունները։ Ձրափրի շրջանակներում կշարունակվին աշխատանքները, որոնց արդյունքին 52 կիլոմետր երթուղի վրա կստեղծվին քայլուղի, անդարային ճանապարհ, 4 տարբեր վազքուղի, հիմնանորոգված քյուղական ճանապարհ և հեծանի վավազքի ուղի։ Մեծ ցանկություն կա, որպեսզի ողջ երկայնքով ստեղծվի քայլուղիները, փայտե կամուրջները, աղբյուրները, նստարանները, սեղանները, թիդահարթակները, ձարերու բույսերու և կենդանիներու տեսակները հագիճ ներկայացնող ցուցադախտակները հնարավորինս քրավիչ ձևով ներկայացվին զբոսաշրջիկներուն։ Նախագիծի շնորհիվ հովիտին հայտնաբերվել են թերևս շիպացահայտված այնպիսի քաղադեսիլ վայրեր, որոնց մասին նույնիսկ տեղափնակները չեն գիտեր։ Անոնցում է մեկնալ մոտ 30 մետր բարձրություն ունեցող Օրման լճրվեժն է։ Նախկին ժամանակ ոչ ոք տեղյակ չէր այս չրվեժի մասին։ Իրավիճակի սրում Հայաստանի և Ադրբեջանի սահմանին մտահոգիչ է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով, հայտարարել է Ռուսաստանի Իշխանության արտաքին գործոստ նախարարության տեղեկատվության և մամուլի դեպարտամենտի փոխտնօրեն Ալեքսեյ Զայցևը։ News.am-ի փոխանցմամբ կփոխանցի Ռիա Նովոստին։ Զայցևը շեշտել է, որ Ռուսաստանի ղեկավարությունը ձեռնարկել է բոլոր անհրաժեշտ չանքերը հետագա էսկալացիան կանխելու համար, այդ թվում դարաշրջանի առանցքային գործընկերներու հետ օպերատիվ փոխգործակցության միջոցով։ Մասնավորապես Զայցևը հիշատակել է Ռուսաստանի արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովի և անորադրբեջանցի և հայ գործընկերներու միջև վերջերս կայացած հեռախոսազրույցները, ինչպես նաև քննարկումները թուրքական կողմի հետ։ Մենք վճռական շարունակած ենք գործընկերներու, այդ թվում Թուրքիո հետ միասին աշխատած ենք լարվածության նոր փուլի գանխման, անդրգովկասի մեջ դիրող ընդհանուր իրավիճակի գայունացման և Երևանի և Բաքվի միջև քաղաքական երկխոսության հաստատման ուղղությամբ եզրափակել է ան։ Հուլիսի 30-ի լույսի 31-ի հիշերը և այսօր առավոտյան հայ-ադրբեջանական պետական սահմանին պահպանված է հարաբերական անթոր։ Այս մասին կտեղեկացնի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանական կողմը հրաձիգային զինատեսակներն խախտել է գրագիտատարեցման ռեժիմը 14 անգամ, հայկական թիրքերու ուղղությամբ արձակելով շուրջ 155 գրագոց։ Այքեցոր, Չինարի, Այքեբար, Ներքին Գարմիր աղբյուր ուղություններով տեղակայված մարտական թիրքերու առանցին հատվածները 10 անգամ, Զանգակադուն, Ելփին ուղություններով տեղակայված մարտական թիրքերու առանցին հատվածներուն մեջ 3 անգամ, Բարձրոնի ուղությամբ տեղակայված մարտական թիրքի հատվածը 1 անգամ։ Անցած տարի սկսված Ջավախքի դուրս Խլոմադուրս Փեժանոց ճրադարի ամբողջական վերանորոգման աշխատանքները ավարտին գահաստին այս տարի, կտեղեկացնե jnews.gn։ Ճրադարի վերանորոգումը կիրականացվի ախալ քաղաքի դեղական բյուջեի միջոցներով։ 2019 թվականին դուրս Խլոմադուրս Փեժանոց ճրակիցը սկսել են վերանորոգել, սակայն աշխատանքները գիսատ մնացել են։ Լորմադուրս և դուրս գյուղերու մեջ տեղը մոտավոր 350 մետր հատվածի նորոգման համար դեղական բյուջեն այս տարի հատկացուցած են 17,108 լարի։ Ախալքալակի Սագրեպուլոն հաստատել է դարբեր նախագիծերեն խնայված միջոցները պաշխել ենթակառուցվածքային աշխատանքներու իրականացմանը, այդ թվում դուրս Լոմադուրս գյուղերու ճրամատակարարման համագարկի վերականգնմանը։ Հարկ է նշել, որ Լոմադուրս գյուղի բնակիչները թեր 2015 թվականին կփոխեին ու կներկայացնեին իրենց գյուղի մեջ արգաչուրի խնդիրի մասին։ Սուրյա Արաբական Հանրապետության մեջ Հայաստանի հումանիտար առաքելության 5-րդ խումբի սագրավորները հուլիսին ականազերծեր են 19,878 կիլոմետր տարածք։ Առաքելությանը սկիզբ ականազերծվել է 205,087 կիլոմետր, որ մեծ սուրյական իշխանություններուն հավաստակրերով հանձնվել է 142,000 կիլոմետր տարածք։ Արմենպրեսի հաղորդման այս մասին կդեղեկացնե հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնը։ Մարտասիրական 5-րդ խումբի բժիշկները համաճարակային սահմանափակումներու պայմաններուն բուժօգնություն ցուցաբերել են 1713 տեղացիներու։ Առաքելության առաջին սկորեն 15485 հիվանդներու կհայտնեն կենտրոնեն։ Մարտասիրական խումբի մշտական տեղակայման վայրի մեջ ամենօր կշարունակվին իրականացվել կորոնավարակի կանխարգելման և արագազերծման թեմ ուղղված միջոցառումներ։ Չնայած Հալեբի մեջ բանդամիայի պայմանավորված շարք սահմանափակումներուն և դժվարություններուն, մարտասիրական խումբը կշարունակի հաջողությամբ իրականացնել իր առաքելությունը։
Վավերագրական գինոն շատ շուտ երաժիշտ ու պրոդյուսեր Ստասնամինի համար կորց դարձա ձեր, որ մեջան մեծ ուժեր ներտնած է։ Անոր նոր ժապավենները նվիրված է Հայաստանի պատմության ու մշակույթին։ Գուզե այս ֆիլմի պրեմիերան կարնան անել, սակայն հայտնի իրավիճակը փոխեց ծրագրերը, և առայժմ ոչ ոք չի գիտեր, ինչպես պիտի աշխատի կինոթատրոնները։ Միևնույն ժամանակ իմ Facebook-յան էջին մեջ ֆիլմի տրեյլերը 300,000 դիտում ուներ, և այդ անգախային հանգամանք են, որ այն լուսավորչական ու ոչ թե զվարճացնող ուղղություն ունի։ Այդ պատճառը որոշեցի, որ Հայաստանի հնագույն դաջարները կարելի է ցուցադրել համացանցին, և այդ հարմարավետ և անվտանգ կլամարդկանց համար։ Մոսկովսկի Կոմսմոլեցի հետ զրույցի ժամանակ ասաց է Ստասնամինը. Ֆիլմը նախկին ժամանակ ցուցադրվել է միայն մի քանի միջազգային փառատոներու ընթացքին, ուր բազմաթիվ թերական արձագանքներ ստացած է։ Այժմ արդեն ժապավենները հասանելի է բոլորին։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սաղմոս երգչախումբի կատարողությամբ «I Forgot» ձագործությունը։ Այ ֆորկա, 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 այսօր մեր տուն խարսնից կա, այ ֆորկա, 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 այսօր մեր տուն խարսնից կա, թավեն ծայրը եղջկա, կոլոտ պեսին տեղ չկա, թավեն ծայրը եղջկա, կոլոտ պեսին տեղ չկա, աղջիկ այն է կամրջի։ Ես Հարովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։